Խաչատրյան, շնորհակալություն չափազանց գեղեցիկ երգի ընտրության համար եւ ուզում եմ, որպեսզի մենք բուրըն ծափահարենք այս երգի առաջին անզուգական կատարողին, Վարդուհի Վարդանյանին։ Ուզում եմ լսել Սոֆի Մխիանի կարծիքը, խնդրեմ։ Ես զգացի, ինչքան է ինքս երգը սիրում։ Այդ իրա երգեցողության մեջ ինձ համար համենայն դեպս այդպես էր։ Քո տեսակի մեջ ներկայացրեցիր այս երգը։ Իհարկե մի պահ ես էլ պարզապես ականջներիս մեջ եկավ թութուշի ձայնը, իր այս սենց թևածել էր, արդեն խառնվել էր իրա։ Շնորհակալություն լավ գեղեցիկ կատարման համար։ Ձեզ ենք լսում, Արամը։ Այն որ քո մեջ կար չափազանց հուզմունք, մենք դա բոլորս տեսանք, նույնիսկ վերջում ոնց որ մի հատ ծանր բերք կովրայից թողեցի։ Հրաշալի աղջիկ ես, գեղեցիկ ձայնով, ես քեզ մաղթում եմ մեծ հաջողություններ։ Սևակ, мне было приятно вас слушать, мне было приятно на вас смотреть, но, к сожалению, вот того, что нужно было в этой песне, вот чуть-чуть не хватило. Спасибо большое.
Բարդ ընտրությունը կխնդրենք մեկնաբանել Մարշչին Նունեմ Եսանին, խնդրեմ։ Առհասարակ իմ թիմի մասնակիցները իրենք են ընտրում իրենց երգերը։ Ես երբևիցե չեմ պնդում, չեմ առաջարկում այն, ինչ ես եմ ուզում, որովհետև իրենք պետք է երգեն և իրենք պետք է լավ կամ վատ երգեն։ Եվ քանի որ Մարուսյան իսկապես առաջարկեց այս երգը, ինձ համար մի փոքր շատ չէ, բայց անակնկալ էր, որովհետև նոր սերունդը ապրում է ուրիշ երաժշտությամբ։ Եվ երգել այսպիսի բարդ երգեր և հիշել մեր երգիչներին, մեր սերնդին, դա մեծ ձեռքբերում է։ Շնորհակալ եմ քեզ, Մարուսյա ջան, որ դու լսել ես մեր սերնդի, մեզանից հետո սերնդի երգիչներին։ Եվ պետք չի հուզվել, որովհետև ես երբեք Թութուշին հիշելուց չեմ հուզվում։ Միգուցե շատերը հուզվում են, բայց ես չէ, ինչի համար, որովհետև ինքը պայծառ, ուրախ, ժպիտով, ես միշտ այդպես եմ իրեն հիշում, ու այդպես էլ կմնա ինքը ինձ համար, կա ինձ համար։ Բարձր ծափահարենք, մեկ անգամ ևս այդ ծափահարությունները գնան երկինք, հասնեն իմ ընկերուհուն։ Եվ խնդրում ենք բարձրացնել ձեր որոշումը։ Ելույթի մասին չեմ ուզում խոսել, որովհետև երգը ինքնին ծանր երգ է, և դու ապրում էիր միգուցե հիշողություններ և այլ։ Շնորհավորում եմ քեզ, կնստես երկրորդ աթոռին։ Բարձր ծափողություններով Մարուսյային ճանապարհում ենք դեպի պատպավոր երկրորդ աթոռ, իսկ այնտեղ տեղի են ունենում տեղափոխություններ, իսկ ասեի ձևախեղումներ և ավելի բարձր ծափողություններով Մանե Տոնոյանին ճանապարհում ենք դեպի կուլիսներ ու հայտնում ենք նրան մեր խորին շնորհակալությունը։ Բրավո Մանե։ Ես Մանեի հետ դեռ շատ գործ ունեմ անելու, որովհետև իր մեջ զգում եմ դեռ շատ բացվելու տեղ ունի, և դեռ չեմ օգտագործել մի քանի այն ժանրերը, որոնց ինքը դեռ ընդունակ է։